Պարոն Սեֆելյանը, ինչպես եք վերաբերվում այս հավաքին? Շատ լավ։ Ես եւ այս հավաքը անշուշտ ունի իր նախորդող ժամանակաշրջանը, այսինքն մինչ օրս մեր ժողովուրդը դարբեր հարցերով, դարբեր հարցերի շուրջ, դարբեր նպատակներով ակտիվություն է ցուցաբերել, պայքարել է այս համագարկի դեմ։ Ամեն ինչ ունի իր դրամապանական հասունացումը։ Ես կարծում եմ, որ մենք արդեն հասել ենք այնպիսի մի եզրակացի, որ մոտեցել է այն բահը, որ ժողովուրդը արդեն իր կամքը բարդացելու է։ Ես չեմ հասկանում, որ այս հաղթանակից հետո, այսինքն ժողովուրդը, որ համախմբվել է եւ բարդացրում է իր կամքը կոնկրետ մի օրակարգով, այս հարցում ոչ մի ցախողման նշիլ ես չեմ տեսնում, 100% հաջողություն դինելու է։ Սակայն սրան պիտի հաջորդի նաև գլխավոր հաջողությունը, որն է օր առաջ սերբազատվել այս համագարկից։ Կուզեմ ասել, պրոցեսը սկսված է եւ երբ մենք խոսել ենք 100-ամյա առանց ռեժիմի գաղափարից, նաև նկատի ենք ունեցել եւ հաշվարկել ենք այն հանգամանքը, որ այս համագարկը օր-օրի սպարում է ինքն իրեն եւ հավասիկ բոլոր դեսնում են եւ ոչ ոք չէր հավատում, որ Հարամյան փողոցը կարող է մի օր օրերով փակ լինել։ Մենք բազմիցս ասել ենք այն միտքը, որ այս համագարկը չունի հյուսային, լինելով ինքը էության բռնադիրական, սակայն չունի հյուսային Կորեայի ռեսուրսը։ Հավասիկ մենք բոլոր սականդես եղանք, թե միջազգային հանրության ճնշմամբ ինչպես նրանք հրաժարվեցին իրենց գլխավոր զենքից, բռնությունից։ Իսկ երբ բռնադիրական ռեժիմները ռեժիմների ծերից խլում ես նրա բռնության զենքը, ապա այդ ռեժիմի դաբալումը արդեն օրերի հարց է։ Պարոն Սեֆելյան, հավաքի մասնակիցները, նաև կազմակերպիչները նշում են, որ այստեղ քաղաքական երանգ բացարձակապես չկա եւ իրենց պահանջը միայն տնտեսական պահանջ է։ Արդյոք ինչքանով է նա, որ սա նաև քաղաքական որոշ վերափոխումների հիմք կդառնա այս հավաքը։ Օրակարգը հասկանալի է, թե մի հարցի շուրջ է, սակայն որ բոլորը հասկանում են, որ դրա խորքը քաղաքական է։ Բոլորը շատ լավ գիտակցում են, որ այս ամբողջը հետևանք է, հա, այս ժողովրդի գերեկման բոլոր գործակալները դա հետևանք են իշխող համագարքի, համագարքում գտնվող մարդկանց ցգտումների, արժեքների, նրանց բարոյական ģերբարի եւ այլն եւ այլն։ Վստահ եմ, որ այն դասարտները, որոնք եւս այսօր շեշտում են, որ սա քաղաքական չէ, բայց նրանց բոլորն էլ հասկանում են, որ քաղաքական է, նրանք հավանաբար փորձում են մարդավարական հնարք գիրարել, բայց առիթից օգտվելով նաև ես երդասարության գոչ ուղեմ, ասելով, որ արդեն հասունացել է, եթե այս հասունացումը չլիներ, ես այս պահին չէի գա եւ այս խոսքը չէի ասի։ Երդասարտությունը պետք է գիտակցի, որ հակառակորդի ձեռքերը բռնություն դիմելու զենքը խլված է, ձեռքերը բռնված է։ Եթե երասարությանը սպառնացել են ցերպակալումներով կամ չգիտեմ ինչ ինչերով, այդ ամբողջը մենք բոլորը պետք է գիտակցեն, որ ամբողջը թատրոն է։ Հոգեվարքի մեջ է համագարկը եւ իմ հորդորն երդասարտության շարունակել գազմագերված ցեվով այս օրագարկը առաջ տանել, սակայն միշտ իմանալով, որ այս փոքր հաղթանակը տանելուց հետո միասին պիտի շարունակենք մեծ հաղթանակը յանքի կոչելու։ Այսինքն դուք չեք բացառում, որ այս պայքարին կարող են միանալ հիմնադիր խորհրդանը կամ հիմնադիր խորհրդանը առաջի օրվանից մեջն է այս պայքարին։ Մենք բարձրապես չենք ուզեցել ցցվել, մենք ամեն ինչով օժանդակել ենք երդասարության, ինչով կարողացել ենք։ Ավելին, մենք նաև հայտարարել ենք, որ չենք թույլ տա, որ այս պայքարը շեղվի իր ուղուց կամ մարի, եւ այդ պատճառով մենք ներկայ ենք միշտ, եթե անձնապես ես միշտ չեմ երևում, ապա մեր շարժման դարբեր ներկայացուցիչները 24 ժամ այստեղ են, մեր մատը զարգերակի վրա է, ինչպես ասում են, եւ բարեբախտաբար մինչ օրս մեր միջամտության գարիքը չի եղել գործընթացը, այսպես ասած, դեր կանգնելու իմաստով, որովհետև ինչպես տեսնում եք, օր-օրի մոբիլիզացիա մեծանում է։ Պարոն Սեֆելյան, ինչ փուլում է նաև հիմնադիր խորհրդարանի պայքարը իշխանության հեռացնելու համար։ Մենք գտնվում ենք այն հանգրվանում, որ պատրաստվում ենք ցածկ կատարելու, այսինքն այն հայտը ներկայացնելու, որ վերջ այլևս բահն է ցերբազատվելու այս ռեժիմից։ Անշուշտ այս ամբողջը ինչ կատարվեց, եկել է միայն մեզ օգնելու, դրանում ոչ ոք չի հասկացի։ Այսինքն այն բահը, որ արդեն ժողովուրդը գիտակցեց, որ փողոց դուրս գալով հարց է լուծում,
դա այդ նախորդող իներտ ժամանակաշրջան նշանակում է վերջացել է այն բահը երբ հագարագործը ուժ գիրարեց եւ այդ ուժ գիրարելուց հետո ժողովուրդը չվախեցավ նորից դուրս եկա փողոց սա եւս մեծ նվաճում է եւ ինչպես ասում են բռնադիրական համագարկերում եթե կարողանում ես ժողովրդի վախը բռնել ապա ռեժիմին մնում է հաշվազորը ըստ ձեզ այս պահին պատրաստ է ժողովուրդը իշխանությանը հեռացնել անշուշտ անշուշտ ես վստահ եմ որ այս օրագարկից հետո երբ գկա գլխավոր օրագարկը դուք կտեսնեք եղած մոբիլիզացիայի բազմապատիկ անգամ ավելի